Պարոն Ավետիսյան, կառավարությունը խորհրդարան է ներկայացրել եկամուտների համընդհանուր հայտարարագրման մասին օրենքի նախագիծ։ Ինչ է սա ենթադրում և ընդհանրապես հասարակ քաղաքացին ինչ կարող է սպասել այս նախագծից լավ կամ վատ առումով։ Նախ բերեք փաստենք, որ նման փոփոխությունները, ես դրան իհարկե բարեփոխում չէի անվանի, նման փոփոխությունները, որոնք վերաբերում են ոչ թե հանրության մի որոշ հատված, այլ ողջ հասարակությանը և արմատական այսպես փոփոխություն են ենթադրում, դրանք պետք է անցնեն բավականաչափ քննարկումների փուլ, սա մեկ, որը չկա և չի եղել, և երկրորդը առնվազն պետք է լայն հանրային նաև իրազեկում լինի, որովհետև եթե 2023 թվականի հունվարի 1-ից, օրինակ մի ամսից 100 հազարավոր քաղաքացիների համար այդ նոր պահանջը եկամուտների համընդհանուր այդ հայտարարագրման պահանջը գործելու է, մարդիկ առնվազն պետք է այդ մասին որոշակի տեղեկատվություն ունենան պատշաճ և նաև պատրաստվի շահառուն այդ փոփոխություններին։ Սա ի դեպ որպես ասինքն ընդհանուր գնահատում, այսինքն դրանից կարելի է ենթադրել, որ կառավարությունը հատկապես, որ ասենք ասում է այդ նախագիծը պետք է հրատապ ռեժիմով քննարկվի ազգային ժողովում, ակնհայտ է, որ չգիտես ինչով են սրանք դրդված, բայց ոչ այն հիմնական նպատակով, որը հնչեցվում է։ Երկրորդ կարևոր հարցը, տեսեք, մանիպուլյացիան նաև որտեղ է, որ այս իշխանությունները նման փոփոխություններ երբ որ կատարում են, ստեղության ուզում են մի զարկով երկու նապաստակի տիրանալ, և ինչ են ասում, մեծ մի նպատակ են ձևակերպում, ականջահաճո հանրության համար, կանոն կապում են ամեն դեպքում կոռուպցիա դեմ պայքար և այլն ստվեր, դա մենք եկել ենք, ասել ենք, անում ենք, բայց իրականում, երբ որ նայում ես կարգավորման բնույթը, կամ այդ նպատակի հետ տենց ուղիղ աղերս չունի, կամ էլ արդեն նույնիսկ այնպիսի թաքնված իրական նպատակներ ես հայտնաբերում, որը բացարձակ հակադրվում է նույնիսկ այդ դրված նպատակին։ Հիմա ինչ են ասում, եկամուտների համընդհանուր հայտարարագրումը, այո, կարևոր բարեփոխումը, աշխարհի դրական փորձը այդ ուղղությամբ զարգանումը, և այո, որ մենք էլ պետք է գնանք այդ ճանապարհով, որտեղ եկամուտների համընդհանուր հայտարարագրումը կարևոր նախապայման է, որպեսզի ստվերային շրջանառությունը կրճատվի, արդար մրցակցություն ունենանք, և նաև, այո, հստակ նաև մարդկանց սոցիալական այսպես կարիքները կամ կարգավիճակը հնարավոր լինի գնահատել։ Այսօր այդ նպատակներն է հնչեցվում դասական իմաստով, այդտեղ որևէ մեկը չի կարող, կարծում եմ, հակադրվի նպատակի ձևակերպման մեջ։ Բայց ինչ կա այդ կարգավորման խորքում, լավ, երբ որ դուք փաթեթը, ասենք, ընդհանուր ուսումնասիրեք, իրականում ես մի քանի այսպես դիտարկումներ եմ առանձնացրել, կարծում եմ կարևոր, որոնք հիմնավորում են, որ դրված նպատակը չի իրականացվելու, հիմնավորում են, որ այս կարգավորումները ոչ թե համընդհանուր եկամուտների հայտարարագրման և ընդհանրապես ծվերի կրճատման ուղղությամբ ծառայելու, այլ քիչ հետո կասեմ, այլ թաքնված նպատակ ունի, և վերջապես ինքը տենց ձևական ինչ-որ պարտավորություն է, որի համար նորից տուգանքի մատերիալադառնում իրենց լեզվով ասած քաղաքացին։ Տեսեք, ասում են, որ քաղաքացիները պետք է տարեկան, այսինքն 3 փուլով է դա հիմնականում կատարվում, սկզբից պետական բոլոր ծառայողները և համայնքային ծառայողները, նոտարները 1 միլիարդ դրամից ավել շրջանառություն ունեցող կազմակերպությունների փայատերեր, ինչպես նաև 20 միլիոն դրամ և ավել փոխառություն ունեցող քաղաքացիները։ Եվ որ ամենակարևորն այստեղ է թաքնված իրենց բուն նպատակը, այն քաղաքացիները, որոնք ստանում են արտերկրից, Հայաստանի Հանրապետությունից դուրս, դրսից, Հայաստանի սահմաններից դուրս գտնվող տնտեսվարող սուբյեկտներից կամ քաղաքացիներից ստանում են դրամական փոխանցումներ, այսինքն այն տրանսֆերները, որ գալիս է Հայաստան, և տրանսֆեր ստացող, դրամական փոխհատուցում այլ երկրների ստացող քաղաքացիները հենց հունվարի 1-ից ենթակայեն հայտարարագրման, իրենց վրա տարածվում է, և իրենք հայտարարագիրը պետք է ներկայացնեն։ Հիմա
Շատ լավ, գամ ավելի փորձեմ ամփոփ ներկայացնել, թե ինչ է իրականում այս կարգավորումը իրենից ներկայացնում. Իրենք ասում են, որ հայտարարգիր տարեկան պիտի ներկայացնեն մարդիկ և պետությունը, կառավարությունը, ձևավորելու է էլեկտրոնային հնարավորություն հարթակ, որ այդ ձևով այդ հայտարարագիրը նաև լրացվի և ցանկացած քաղաքացի, որը ենթակա է հայտարարագրման, իր համապատասխան կոդով ենթադրենք, մտնելու է համակարգ և տեսնելու է նախալրացված, պետության կողմից նախալրացված հայտարարագիրը։ Նախալրացված հայտարարագրի համար աղբյուրը ֆիզիկական անձանց եկամուտների այդ անձնավորված հաշվառման համակարգն է։ Մենք այդ համակարգը ունենք վաղուց և այս իշխանությունները, որ եկան, արդեն տարիներ շարունակ այդ համակարգը կար։ Այսինքն, ի տարբերություն մի շարք նաև զարգացող երկրների, մենք այդտեղ քայլ առաջ ենք եղել և այո, բոլոր աշխատողները, վարձով աշխատողները և քաղաքացիական իրավական պայմանագրով, այսպես եկամուտ ստացող անձինք, իրենց եկամուտի մասով ամբողջական տեղեկատվություն, հարկային գործակալը, օրինակ գործատուն ներկայացրել է հարկային մարմին և այդ տեղեկատվությունը կա։ Հիմա այդ տեղեկատվություն իրենք վերցնում են, որը որ հայտնի է, որպես նախալրացված հայտարարգիր ներկայացնում են քաղաքացուն։ Հիմա հարց, այսինքն քաղաքացին, եթե այս կամ այն պատճառով իրականացրել է ստվերային գործունեություն, առանց պայմանագրի աշխատել է կամ օրինակ ծառայություններ է մատուցել եւ այլն, ենթադրենք աշխատանքից հետո տաքսի է վարել կամ աշխատանքից հետո մեկ այլ աշխատանքով է զբաղվել, որը չի փաստաթղթավորել, հիմա այսինքն տարվա ընթացքում այդպես արել է, որոշակի եկամուտ ստացել, ենթադրենք իր տան հոգսն է հոգացել, հիմա այդ քաղաքացին ինչով պետք է շահագրգռված լինի, որ տարեկան հայտարարագրում տանի լրացնի իր կողմից թաքցված եկամուտը, այսինքն տանի լրացնի հենա, որ հարկ վճարելու պատրաստ լիներ, կհայտարարագրեր ժամանակին և այդ տեղեկատվությունը կլներ հարկային մարմնում, ինքնին հարկը վճարած կլներ։ Հիմա տարեվերջում ո՞ն է տրամաբանությունը, որ այդ քաղաքացին պիտի տանի իր թաքցրած եկամուտները այնտեղ արտացոլի և փաստացի ոչ միայն հարկը վճարի, այլ նաև միապել ենթարկվի վարչական պատասխանատվության։ Այսինքն միևնույն է, ստվերի բացահայտումը այս դեպքում էլ մնում է հարկային մարմինների հսկողության, վերահսկողության տիրույթում, այսինքն իրենք պետք է կարողանան բացահայտեն և եթե կարողանում են բացահայտել, նա բացահայտում են և այդ բացահայտված եկամուտը, որ այս դեպքում անօրինական է, արտացոլվում է եղած բազայում, որը տարիներ շարունակ գործում է, այսինքն նոր բան այստեղ չավելացավ այդ իմաստով, որովհետև եթե նորից եմ կրկնում, քաղաքացու եկամուտները օրինական են, այսպես թե այնպես այդ օրինական բոլոր եկամուտները արտացոլված են այդ այսօր գործող եկամտահարկի միասնական այդ անձնավորված համակարգում, իսկ այն ինչ որ թաքցրած եկամուտներ են, դրանք չեն արտացոլվելու այդտեղ և այստեղ այդպես ասենք ստվերի կրճատման ինչ որ մի նոր գործիքակազմ չի առաջանում օբյեկտիվ իրականությունը հաշվի առնելով։ Հաջորդ կարևոր խնդիրը, տեսեք, այդ էլեկտրոնային հայտարարագրերի լրացումը ինչքան էլ իրանք պարզունակ են ներկայացնում, բայց դա գործընթացը, որ այսօր մեր քաղաքացիների բազմաթիվ խմբեր և շերտեր, օրինակ տարեցները, ցածր այսպես կրթական մակարդակ ունեցող քաղաքացիները և այն քաղաքացիները, որ չունեն ինտերնետային այսպես հասանելիություն, բոլորը չի որ ունեն, ունենալու են լուրջ դժվարություններ այդ հայտարարագիրը լրացնելու և պատճեր ներկայացնելու համար, որտեվ ժամկետների խախտումը ենթադրումը վարչական տուժեր, տուգանքներ։ Սա հաջորդը և է մյուս կարևոր հարցը, հիմա տեսեք, երբ որ մենք դիտարկում ենք, այսինքն իրականում ստվերի կրճատման տեսանկյունից որևէ բան չի լուծում, որտեվ նորից եմ ասում, այդ մնում է նորից պետական մարմնի, հարկային մարմնի վերահսկողության տիրույթում, այսինքն որ հետո ստուգեն հայտնաբերեն, թող ստուգեն հայտնաբերեն, այսինքն մեկ է պիտի ստուգեն հայտնաբերեն, այսօր էլ եթե հայտնաբերեն, ստվերից դա դուրս է գալիս և հայտնվում է արդեն պետական համապատասխան տեղեկատվական համակարգում։ Մյուս կարևոր հարցը, հիմա իրենք անընդհատ խոսում են հայտարարագրման
կարևորության մասին, որպես այսպես համապարփակ գործիք, որով ստվերը կկրճատվի, բայց դա այդպես չի, որովհետև միայն եկամուտների ամբողջական հայտարարագրումը դեռ բավարար չի, որ ստվերի այսպես ամբողջ ստվերը գալ դեպի լույսը եւ լրիվ պարզ լինի, որովհետև այստեղ անհրաժեշտ է լինելու նաեւ ծախսերի հայտարարագիր, որովհետև եթե ծախսերի հայտարարագրման այսպես ամբողջական տեղեկատվությունը եւ քաղաքացիների գույքի ամբողջական գույքային իրավունքների եւ դրա փոփոխության հայտարարագրումը չկա, ի վերջո այդ թաքցրած եկամուտները կարա ծախսվի եւ այդպես էլ դուրս մնա պետության վերահսկողությունից։ Այսինքն մենք դա չունենք, իհարկե որոշ քայլեր արել են, միջև 350 000 դրամն է, որ հնարավոր է տանխիկ, բայց միևնույնն է, այսօր մենք ծախսերի նկատմամբ քաղաքացիների ամբողջական պատկեր չունենք։ Այսինքն սա դառնում է ձևական։ Ձևական մի պարտավորություն քաղաքացու համար, որի չկատարելու դեպքում տուգանվում է քաղաքացին ըստեյության, հենց սա կլասիկ տուգանքի մատերիալն է, իսկ եթե այդ պարտավորությունն էլ քաղաքացին ուղղակի կատարում է, միևնույնն է, բուն նպատակին դա չի ծառայում ընդհանուր երկրի իմաստով։ Եվ վերջապես նաև թե այսինքն լավ, բայց ինչ են էս ամեն ինչ անում, թերևս միակ տրամաբանական եւ թաքնված նպատակը դա տրանսֆերների հարկումն է։ Այսինքն դրանով այսօր քաղաքացիները իրենց բարեկամներից, հարազատներից, ընտանիքի անդամներից, երբ որ արտագնա աշխատանքի են մեկնում կամ օգնություն են ստանում դրսից տարբեր առիթներով, դրամական փոխանցումների ձևով, այդ գումարները քաղաքացիներ չեն հայտարարագրում եւ դրանք չեն էլ հարկվում ըստ էության, հնարավոր չի դա հարկել։ Հիմա այս տարբերակով արդեն բանկով ֆիքսվում է, եթե բանկային փոխանցում է, ֆիքսվում է, որ այսինչան այսինչ է այդ գումարը ստացել է այս հարկային տարում, եւ ինքը եթե նույնիսկ չհայտարարագրել, մոռանա կամ դիտավորյալ չհայտարարագրի, արդեն օրենքի պահանջը կա, կենթարկեն այդ քաղաքացուն վարչական պատասխանատվության, մի հատ չհայտարարագրելու համար, մի հատ էլ հետո այդ հայտարարագրի ներառվածը կհարկեն իր ողջ ծավալով։ Այսինքն, այստեղ ինչն է հիմնական խնդիրը, դա է, որ դրամական փոխանցումները արտերկրից հիմա էլ արդեն իրենց չանչը գցել են այդ դրամական փոխանցումների վրա, որ այդտեղից էլ հարկեն եւ բնականաբար այդ գումարները, որոնք փաստացի լավորից չի, որ մարդիկ իրենց երկրում հանապազորյա հացը չգտնելով գնում դրսում աշխատում են, սեզոնային աշխատանքներ, ծանր պայմաններ շատ դեպքերում, եւ որ կարողանան իրենց ընտանիքի հոգսը ինչ որ չափով հոգալ։ Չէ, պարզ, հիմա բոլորը, եթե մեզ լսեն, շատ լավ գիտեն ինչի մասին ենք խոսում։ Մարդիկ դրսից ստանում են 100-200 դոլար ամսական, գյուղաբնակ օրինակ ընտանիքը, խոպանա գնացել տան ծնողը, աշխատում է, օրնիբուն ուղարկում է, հետո մի քիչ էլ գումարը հետը բերում, որ ձմեռը անցկացնի, նորից գարունը գնա այդ աշխատանքի։ Մենք ուզում են այդտեղ փայ մտնել, պարզ, այսինքն փայ մտնեն բարիս բուն իմաստով, այսինքն հարկեն, այսինքն պետություն իր պոզիտիվ պարտավորությունը չի կատարում, իր քաղաքացու սոցիալական խնդիրը չի կարողանում լուծել, չի կարողանում մարդուն արժանապատիվ աշխատանքով ապահովել, այդ մարդը գնում իրեն ռիսկի է դիմում, ընտանիքից կտրվում 1-2 կոպեկ աշխատում, որ իր ընտանիքի սոցիալական ծախսը նվազագույն հոգա, հիմա պետությունը այստեղ մեկ էլ կանգնում, ասում է, հոփ, ես եկա, դու պետք է հայտարարգրես այդ եկամուտդ եւ պետք է վճարես հարկեր։ Սա է բուն նպատակը, դե հիմա տեսեք, ստվերի կրճատում, չգիտեմ, կոռուպցիայի դեմ պայքարես գեղեցիկ ձևակերպումներ, մեկ էլ են իրական ինչով որ սրանով ուզում են անել։ Եվ մի կարևոր արցել կա, դրա որ էլի այստեղ հստակ մանիպուլյացիա կա, ասում են, գիտեք, մենք հայտարարագրված եկամուտներից, որ վճարվում է հարկ, այն ձեր չգրանցված եկամուտները, եթե դուք գրանցեք եւ հարկ վճարեք, մենք այդ եկամտահարկը կվերադարձնենք, եթե դուք կատարեք առողջապահական ծախսեր, կրթական ծախսեր եւ բնակարանային ապահովման ծախսեր։ Նախ գանք պարզ հաշվարկի, հա, հիմա եթե 1000 դրամ պիտի հայտարարագրի, 23% եկամտահարկ պավի, հետո այդ 23% նորից իրեն վերադարձվի, ըստ էության, եթե ամբողջական վերադարձվի, ըստ էության նշանակում է, որ էլի անիմաստ ինչ որ այսպես մեխանիզմներ ենք աշխատացնում, ոչ պետությանը բան տվող, ոչ էլ քաղաքացուն։ Այդպես թե այնպես, եթե այդ ծախսը կատարումը պիտի հետ վերադարձնես, թե թող կատարի, բայց
Ստեղի, այսպես ասենք, հա, այդ պրիմիտիվ շուստրիությունը վերաբերում է հետևյալին։ Իրենք ասում են կվերադարձնենք այդ ուղությամբ, բայց վերադարձնելու առավելագույն չափ են սահմանում, ասում են դա կորոշի կառավարությունը։ Կառավարությունը կորոշի, որ ծախսերը, եթե փաստաթղթավորված բերեք, եւ որ չափով փոխատուցի։ Ակնհայտ է, չէ՞, որ կառավարությունը ցանկացած պահի կարա այդ չափը նվազեցնի, ծախսերի ուղությունները ավելի նեղացնի եւ մեծ հաշվով քաղաքացու այսպես գրպանից այդ գումարը պետք է դուրս գա եւ այստեղ նաեւ պակաս կարեւոր չի, որ ոչ միայն տվել են կառավարությանը, որ կառավարությունը որոշի, նաեւ հարցը առաջանում, չէ՞, սահմանադրությամբ շատ հստակ նախատեսված է, որ քաղաքացու իրավունքներն ու պարտականությունները պետք է սահմանվեն օրենքով։ Կառավարությունը չպետք է որոշի, ազգային ժողովը պետք է որոշի, որը ունի առաջնային մանդատ, եւ դա իմ կարծիքը չի, դա սահմանադրության պահանջն է։ Իրանք ոտնահարելով այդ սահմանադրական պահանջը թողել են կառավարությանը, արդեն ասացի, որ ոնց ուզեն այնպես ձևակերպեն, եւ իրականում այն, որ ասում է, կա անունը, բայց չկա բովանդակությունը, եւ փաստացի նաեւ ամբողջ պարտականությունները սահմանել են օրենքով, այն ինչ որ պետք է քաղաքացին անի, այդ լավ մանրամասն սահմանել են օրենքով, որ վաղնել չկատարելու դեպքում դեմ տան վարչական պատասխանատվություն եւ մարդուն տուգանեն։ Իսկ այն ինչ որ արդեն քաղաքացու իրավունքն է, պետության պարտավորությունն է, այդ մեկը արդեն թողել են կառավարությանը, ասել են կառավարությունը դե ոնց հարմար կգտնի իր այցողությամբ, մի բան հետ կտա այդ հարկերից։ Հիմա քաղաքացին ներկայացնում են, որ այդ գումարը մենք ձեզ հետ ենք տալու, այդպես են ներկայացնում, բայց չեն ասում, որ դա թողելու են կառավարությանը, եւ կառավարությունը օրինակ կարող է ասենք այնպիսի մի չափ դնի հետ վերադարձի, որ դրանք չնչին գումարներ լինեն վճարված հարկի, ասենք վճարի մարդը 10000 դրամ կամ 100000 դրամ վար, կառավարությունն ասի առավելագույն շեմը դնում եմ 10000 դրամ։ Սա է իրականում, եւ երբ որ այդ դետալների մեջ նայում ես եւ նպատակը գեղեցիկ ձևակերպած, հետո կարգավորման մանրամասների մեջ նայում ես, ակնհայտ է, որ այստեղ եւս փաստացի պոպուլիզմնա, մանիպուլյացիան պարզասած գցում են սովորական քաղաքացուն, օգտվելով մարդկանց այսպես իրավագիտակցության ցածր մակարդակից, օգտվելով իրենց դերասանական արվեստից եւ պոպուլիզմի մեծ հանճար լինելու հանգամանքից, նորից հերթական անգամ եւս մեկ անգամ մենք արձանագրում ենք այսպես կոչված բարեփոխում, որի հիմքում իրականում թաքնված նպատակը սոցիալապես եւ անարդար է, եւ նաեւ ընդհանուր առմամբ որևէ կապ չունի բարեփոխման հետ։ Պարոն Ավետիսյան, այս դեպքում պետությունը ինչու է մտնում քաղաքացու գրպանը, եթե հայտարարում է, որ ունեն աննախադեպ տնտեսական աճ։ Որտեվ պետության ղեկին կանգնածները գիտեն, որ իրենք ապի կար են, ապա շնոր, ոչ մի դրական բան անել չգիտեն, իրենք մենակ քանդել գիտեն, հայրենիք հանձնել գիտեն, եւ փաստացի 4-5 տարիա կառավարում են, առանց կյանքի բոլոր ոլորտները տապալել են։ Իսկ այս տնտեսական ակտիվությունը իրանց հետ կապ ունի այնքանով, որքանով օրինակ կապ ունի Զամբիայի կառավարության հետ։ Սա բացառապես այս տնտեսական ակտիվությունը հիմնական մասը, դա ասում են նաեւ միջազգային հեղինակավոր կազմակերպությունները գնահատում են, դա բացառապես պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքներով։ Ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով սանկցիաների տակ Ռուսաստանի տնտեսությունը եւ տնտեսական համակարգը, հատկապես արտաքին տնտեսական հարաբերությունների ոլորտը, Հայաստանի Հանրապետություն են եկել բազմահազար ռուսաստանի քաղաքացիներ, 2 անգամ, 2.5 անգամ ավել քան նախորդ տարի, իրենց այդ բնականաբար բերել են գումարներ, ծախսում են Հայաստանում, Հայաստան են եկել նաեւ որոշ տնտեսվարող սուբյեկտներ Ռուսաստանի Դաշնությունից, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտից, այստեղ են տնտեսվարում, եւ վերջապես Հայաստանի Հանրապետությունը դարձել է Ռուսաստանի համար վերարտահանող երկիր։ Մենք այսպես ասենք Մերսեդեսի լուսարձակը ներկրում ենք, ասենք Գերմանիայից վերարտահանում ենք օրինակ Ռուսաստանի Դաշնություն, եւ այսպես մեր տնտեսական ներմուծումն է մեծանում եւ արտահանումն է աճում, եւ մեծ հաշվով այդ արժութային նաեւ ներոսկը բերել է պահանջարկի ավելացման, տնտեսական ակտիվությունը բարձրացել է, իսկ այդ գործոնը ոչ միայն պատահական է
Այսինքն դա պատական էր, որևէ մեկը չէր կարա բան այսպես գծագրեր, որ այդ պատերազմը պիտի լինի ամենայն դեպս երկրորդը մեր համար արտաքին գործոն է, արտաքին, ոչ թե ներքին, եւ վերջապես երրորդը դա կարճաժամկետ գործոն է, որը շատ արագ ինչպես ավելացրել է տնտեսական ակտիվությունը, այնպես էլ երբ որ մի օր եւ բնական է որ չի լինելու հարթվելու այդ ճգնաժամը, դրանից հետո մենք ունենալու ենք լուրջ լրացուցիչ դժվարություններ, թե արժույթի փոխարժեքը արժեզրկումից փրկելու, թե ագնացող ավելի բարձր գնաճի դեմն առնելու իմաստով, եւ նաեւ տնտեսական այսպես աճ ապահովելու տեսանկյունից, հա, հիմա այդ իրենց վրա են ամբողջությամբ վերագրում այդ ամբողջ արտաքին գործոնի ազդեցությունը, մոռանալով որ երբ որ կովիդն էր, ասում էր մենք ինչ անենք, տնտեսությունը անկում է կովիդա, հիմա իրենք արդեն այստեղ իրենց են վերագրում ռուս-ուկրաինական պատերազմի տնտեսական հետևանքները, եւ հետո էլ բնական է, երբ որ մենք ունենանք եւ վստահ կունենանք այդ լրացուցիչ տնտեսական դժվարությունները, աստվածտա ավելի հեշտ կարողանանք դա հաղթահարել, որտեղ ի վերջո դրա հիմնական հետևանքը կարողը լինելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հատկապես անապահով խավը, այդ դեպքում էլ կասեն, դե մենք ինչ անենք, ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվեց, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները իրենց գումարները առան գնացին, բա մենք ինչ անենք, մենք էլ հազիվ կարում ենք այս 1-2% մեր հետ է, 1-2% տնտեսական ակտիվություն ապավենք, դե հազիվ կարողանում ենք. Ոնց էլ լինի, մի մեղավոր էլի կգտնեն, հեչ չլինի, ոնց որ հիմա արդեն պատրաստում են գնաճի համար, ասենք մեղավոր կկարգին կենտրոնական բանկին, ինչ ա եղել, այսինքն մեղավորների շրջանակ միշտ էլ գտնում են եւ փորձում են դրանով բացատրել։ Պարոն Ավետիսյան, այ կարծիք կա, որ եկամուտների համընդհանուր հայտարարագրման մասին օրինագիծը, եթե կյանքի կոչվի, ապա սոցիալական բունտ կառաջացնի, հնարավոր համարում եք սա։ Տեսեք, մեծ հաշվով գիտեք, մի տեսակ ուրեմն այդքան էլ վստահ չեմ, որտեվ տեսեք, հիմա մեր հանրային կյանքում այլևս լավ ապրելու, կայուն զարգանալու օրակարգերը գրեթե անտեսված են, ոչ թե նրա համար, որ խնդիրները լուծվում են, չէ, խնդիրները ավելի արագ են շատանում, լուծումներ կամ չկան, կամ անամեմատ քիչ են կան ավելացող խնդիրները, բայց մենք այսօր ունենք գոյատևման խնդիր, մենք այսօր այստեղ կանգնած խոսում ենք, բայց մենք չգիտենք, թե մեր երկրի սուվերեն տարածքները ինչ ռիսկի մեջ են, ինչ է կատարվում, ամենօր կրակոցներ, բազմաթիվ զոհեր, նույնիսկ 44-օրյա պատերազմից հետո հայրենիքի սուվերեն տարածքի կորուստ, եւ ամեն պահ, այսպես ասենք, մենք զգում ենք եւ իրական են ավելի խորանում են մեր գոյատևման սպառնալիքները, եւ այսպիսի իրավիճակում նման հարցերը ես չեմ կարծում, որ կարողանան այսպես ասենք մեծ ինչ-որ մեծ ընդվզման բերել, բայց միևնույն է, այս խնդիրները, որոնք այսպես կուտակվում առաջանում եւ առաջանում են, իրենք մի օր պայթելու են, եւ վստահ եմ, որ չեմ վերաբերում միայն հարկային ոլորտին, դրանք վերաբերում են սոցիալական ոլորտին, երկրի գյուղատնտեսությունը պերմանենտ կրճատվում է, գյուղացու հոգսերն ավելանում են, գյուղացին մնում է իր հոգսերի հետ մենակ, մարդիկ արտադրում են ապրանք, փորձում են արտահանեն, 2 կոպեկ եկամուտ ստանան, գնում են լարսում, կանգնում են, խնդիրներ, այսինքն արտահանման, հիմա էլ նույնիսկ լարսել չեն հասնում Վրաստանի տարածքում, ասենք հազարավոր Հայաստանի Հանրապետությունից ապրանք արտահանող հազարավոր բեռնատար մեքենաներ ամիսներով կանգնած են անմարդկային վիճակում, անորոշության մեջ, եւ այստեղ պետությունը որևէ կերպ չկա անտերությանը մատնել, ցանկացած ոլորտ վերցրեք, անվտանգության ոլորտը, պաշտպանության ոլորտը, համատարած պոպուլիստական խոստումներ, իրական ձախողումներ եւ ապաշնոր այսպես կառավարման հետևանքներ, իրենց կյանքում ամենակ բան փոխվել, բարձր եկամուտներ են ստանում, պետական գնումները հոշոտում են, աջ ու ձախ ինչ ուզես անում են, եւ այն բացական երևույթները, որոնք կային, իմ գնահատմամբ դրանք պատիկներով ավելացել են, ուղղակի այդ պոպուլիստական սիրաշահող ականջահաճո
ինչ-որ բարակույտերով փորձում են նորից թմրեցնել հանրությանը, սա է, ինչքան կտևի, դա կախված արդեն մեր հանրությունից, ես վստահ եմ, որ հայ մարդը ճիշտ ունի ծով համբերություն, բայց նաև ունի մեծ վճռականություն, եւ վստահ եմ, որ այս ապիկարների ձեռամբ 5000 տարվա մեր պատմության վերջակետը չի դրվելու։